Vabbè, sì, è entertainment, bro. Sì, ste pecci, vesti. Ah, HBO, no. Ah, per specci, mi spafa so, pecci, koski. Jete tu informazione sta lì, così cala se dva tanghi sposa smart, non se tambem ci, mecchi va, hai fogliot! Pecci tens, koski, mi sto. iPhone 8. Սաղ խոսում են iPhone 8-ի մասին, սաղ 10-րդ հոբելյանական iPhone-ի մասին։ Բոլորը սպասում են, գիշերները չեն քնում iPhone 8-ը երբ է դուրս գալու, iPhone 8-ը երբ է դուրս գալու։ Դուրս կգա դե համբերեք էլի։ Չնայած որ ասում են արտադրության հետ պրոբլեմներ են առաջացել, որովհետև էկրանի նոր տեխնոլոգիայի պատճառով ինչ որ խնդիրներ կան։ Ու երբ որ Apple-ը նոր iPhone-ա թողարկում, իրանք սովորաբար 10 միլիոնատ արտադրում են սկզբի համար։ Բայց ըստ հավաստի աղբյուրների ասում են, որ մոտ 60%-ը դուրս է գալու խնդիրներով։ Դրա համար Apple-ը դուրս կգա շուկա 3-ից 4 միլիոն օրինակով ու կլինի ահավոր դեֆիցիտ։ Բայց դա էլ հաստատ չի խանգարի այն փաստին, որ Apple-ի խանութների մոտ կլինեն հերթեր։ Ընենց հերթեր, ոնց որ 93 թվականին հացի խանութների մոտ էին Հայաստանում։ Դե ինչ էլ բան չմնաց, հեսա մի ամսից բոլորս միասին կհետևեն keynote-ին ու կիմանանք, թե ինչ այանից ներկայացնում նոր iPhone 8-ը։ Ինչ են ավելացրել, ինչ են հանել եւ այլն։ Ու մինչև դա ժամանակ տալով Apple-ին ու սպասումներով լի, մենք խոսանք պատմության ընթացքում արտադրված բոլոր iPhone-ներից, բոլոր iPhone-ներից։ Սա նրանից, որը 2007 թվականին Սթիվ Ջոբսը ներկայացրեց ամբողջ աշխարհին։ Առաջին iPhone-ը, որը ավելի հայտնի է որպես 2G։ Ահա դուք ճիշտ եք գուշակում։ Այսօր մենք ներկայացնելու ենք LiveTech-ի անձնական հավաքածուում գտնվող iPhone-ները։ Շատ iPhone-ներ։ Չէ, շատ iPhone-ներ։ Դե ինչ, գնացինք։ This is a day I've been looking forward to for 2.5 years. An iPod, a phone, and an internet communicator. An iPod, a phone. Are you getting it? These are not three separate devices. This is one device. And we are calling it iPhone. iPhone 2G. Ուրեմն 10 տարի առաջ 2007 թվականին, երբ որ Սթիվ Ջոբսը իր մշտական կերպարով դուրս եկավ բեմ ու խոսաց այդ հեռախոսի մասին, iPhone 2G-ն պայթազրեց շուկան, ավիրեց, ինչ ասեմ, ժողովրդի լեզվով ցխեց, ինքը 5 տարով անցավ իր բոլոր մրցակիցներից։ 2007 թվական, այդ են ժամանակներ, երբ որ մարդիկ հայատներում Nokia 95-ով էին իրար զարմացնում։ Ու իր առավելություններից որն ասեք, վրա ես էկրանը հիդրավլիկ, ասեք մի մատուս ես կարող ստանել, բերել, հարմարությունը, էլի հա։ Ասենք ինչ ունեն, ինքը պիքսելներ ունի, հապե։ Շատ պիքսելներ ունի։ Կարիք է պիքսել, հապե։ Ինքը ասենք 1.8 էին ասում, 1.5-ով վերցրեց։ Լավ է, լավ է, ասենք պիքսելներ ունի, ֆոտոկամերա, վիդեոկամերա, մի խոսքը։ Մա տարբերությունը պատկերացրեք։ Հեռախոս, որ ուներ մուլտիթաչ։ Այն ժամանակ եթե դուրսը մեկին ասեր մուլտիթաչ, կարող ա մտածել քֆուր ես տալիս։ Ուներ նաև full mobile internet համակարգ։ Այդ հեռախոսը ուղակի սպանեց, ցնցեց։ Ոնց որ Մարսից մեկը իջներ ու հեռախոս տարքես, այդտենց տպավորություններ ինքը թողում։ Ու եթե դու այն ժամանակ ունենայիր iPhone 2G, այդ կլիներ նույնը, ինչ որ 94 թվականին դուք շեիր Mercedes-Benz 600։ Մոտավորապես տենց մի բան։ Ու ես ճիշտ այն ժամանակ շատ փոքր էի, բայց հիշում եմ, որ երիտասարդների խանութում այդ հեռախոսը վաճառվում էր մոտ 1 միլիոն դրամով։ Չէ, խայտառակին, բան չունեմ ասելու։ Ու շատ լավ հիշում եմ հայերի ռեակցիաները կապված այդ հեռախոսի հետ։ Ոպես ինչ ապը, որոլը նայ աղբեր քաշում ես, նկարը այսենց ես մեծացնում։ Դու պատկասում եք, որ այդ հեռախոսը ուղակի հեղափոխություն մտցրեց մի հատ ամբողջ սերնդի մեջ։ Վերջն էր, վերջը։ Ու եթե 2007 թվականին քո մոտ կար iPhone 2G, այդ նշանակում էր, որ քո կյանքը ստացվել է։ Ուղիղ մի տարի հետո 2008 թվականին նույն մարդը նույն բեմից մարդկությանը այս հրաշքն է ցույց տալիս։ Մտ նայեք, մտ զգացեք, iPhone 3G, 3G-ն այն ժամանակ ոնց որ հիմա, ասենք 9G-ն մեր համար լիներ, էլի Մարսից մեկը եկավ ու մարդկությանը տվեց նոր հեռախոս, ասաց վերցրեք, վայլեք, օգտագործեք։ Ու այս հեռախոսը էլի հեղափոխական էր։ Կար արդեն App Store, այսինքն կարելի էր նոր ծրագրեր վերցնել, նստացնել հեռախոսի վրա։ Ու հետաքրքիր է, գիտեք որն է։ Այս հեռախոսը
ինքը միչև հիմա աշխատում է, 9 տարի հետո ինքը աշխատում է, ուղղակի գաղտնաբերն եք մոռացել, ճիշտ ասած չեմ կարա, էլի հիմա բացեմ ցույց տամ, բայց հիմա բերեք մի հատ S8 կամ iPhone 7 ու եկեք սպասենք 9 տարի, տենանք որ մեկը կաշխատի, իսկ ինչ հարմար էր ձեռի մեջ նստում, այն որ ամեն խաղ խաղալուց, ամեն հեռախոսով խոսալուց, այն որ զգում էր ձեռիդ մեջ լավ հեռախոսը, Բաչե, 2017 թվականի միսկ ընտրելու տախտակներս, երկու ձեռով չես կարողանում բռնես խոսաս։ Անցավ մի տարի ու 3G-ն եկավ փոխարինելու նոր 3GS-ը։ Արտաքինից լրիվ նույն հեռախոսը, բայց այս մեկը կրկին անգամ հեղափոխություն մցրեց սմարթֆոնների շուկայում։ Լրիվ նոր միջուկ, լրիվ նոր աշխատանքային սխեմա, արդեն վիդեո նկարելու հնարավորություն, ու եթե դնենք համեմատենք, սա համեմատած 3G-ի բառացիորեն երկու անգամ ավելի արագ էր աշխատում։ iOS 6-ը ամեն անգամ այդ slide to unlock-ից հետո այդ էկրանը որ բացվում էր, ֆոլդերները ոնց էին բացվում, ոնց էր ամեն ինչ աշխատում, ուղղակի շեդևրալ էր Apple-ի կողմից։ Էլի հեղափոխական հեռախոս։ 2010 թվական, դե արդեն աշխարհը լավ տպավորվել էր Apple-ի հեռախոսներից ու նոր բան էին մարդիկ սպասում։ Ու Apple-ը արտադրում է iPhone 4։ Նաթ նայեք, նա զգացեք, ապակի ալյումին, լրիվ նոր concept, չկար այն ժամանակ sense միտք հեռախոսների աշխարհում։ 4 ուղակի սպանեց իրա թե ներքինով, թե արտաքինով։ Նա դիշեք 4-ի multitasking-ը, ինչ հաճելի էր։ Հա, հեսա հաստատ կգան մի երկու օքի կգրեմ, որ չէ, դրանից 3 տարի առաջ կար մի հատ փախած Nokia, որ ուներ multitasking։ Չէ, իսկական multitasking-ը սկսել է iPhone 4-ի հետ։ Ուղի մի տարի հետո Apple-ը արտադրում է սրանից 2 անգամ ավելի հզոր բան, 4S, լրիվ ուրիշ միջուկով, ավելի արագ աշխատող։ Բայց ամենակայֆային է, որ սրա հետ մեկտեղ դուրս է գալիս նոր Siri ձայնային օգնականը։ Apple-ը արտադրեց Siri-ն, որ մարդկանց կյանքը դարձնի ավելի հեշտ, բայց դե ոչ Հայաստանում։ Հայերը իրենց սրբազան պարտքը համարեցին Siri-ի հետ երկխոսություն ունենալը։ Ու ամեն մեկը, որ մեկի ձեռը 4S էր տենում, ասում էր, «Աբեր, լտում մի հատ այդ հեռախոսի հետ մի երկու բառ խոսամ»։ Ու ստացվում էր մոտավորապես sense պատկեր. «Hey Siri, how do you do»։ Ու երբ որ այդ տրամվիտա գնգած ջարդած անգլերեն մի քանի բառներ էր վերջանում, գալիս էր հերթը պատմական քֆուրների։ Չկա մի հատ հայտղա, որ կյանքում Siri-ին քֆուր չի տվել։ Այն որ «Fuck you Siri», «Խաղը տենաս էսա ինչ կպատասխանի ապեր»։ Ցավոք սրտի, iPhone 4S-ը եղավ այն վերջի հեռախոսը, որի նախագծմանը, ստեղծմանը ուղղակի մասնակցություն ուներ Սթիվ Ջոբսը։ 2011 թվականին ժամանակակից աշխարհի հանճարներից մեկը կյանքից հեռացավ, ու դրանից հետո Apple-ում տեղի ունեցան շատ մեծ փոփոխություններ, ու մեր կարծիքով իրանց գործերը սկսեցին այդքան էլ լավ չգնալ։ Եկուսը 12-13 թվականներին համապատասխանաբար դուրս եկան iPhone 5-ը ու iPhone 5S-ը։ Այս անգամ արդեն ավելի մեծ 4.0 Retina display-ով բավականին հաջողված հեռախոսներ էին, ու անգամ այսօր էլ շատ դժվար ծրագրերի հետ, ճիշտ է, տանջվելով, բայց աշխատում են։ Հեռախոսները այնքան հաջող էին ստացվել, որ 2 տարի հետո 6S-ի միջուկով, բայց 5S-ի արտաքինով Apple-ը արտադրեց iPhone SE-ն։ Եվ համապատասխանաբար 5-ի միջուկով եւ գունավոր պլասմասից կորպուսով iPhone 5C, որը էլի Հայաստանում չէ, բայց աշխարհում ունեցավ շատ մեծ հաջողություն։ Ու ասեմ, որ iPhone 5, 5S, 5C եւ որոշ դեպքերում անգամ SE մենք խորհուրդ չենք տալիս գնել, որովհետեւ հեռախոսները արդեն հին են ու չնայած որ այսօր էլ ինչ-որ չափով աշխատում են, բայց արդեն բարոյապես մաշված են։ Apple-ը թողարկում է iPhone 6-ը, առաջին մեծ էկրանով iPhone-ը։ Ու շատերին թվում էր, որ պետք է այլի լինի հեղափոխություն, ոնց որ հին ժամանակներում Apple-ը պետք է պայթասնի շուկան։ 4.7 դյումանոց iPhone 6-ը ու 5.5 դյումանոց iPhone 6 Plus-ը այդքան էլ հաջող չէին։ Պատճառը կայացավ նրանում, որ իրանք ուղղակի շատ վատ որակի ալյումինից էին ու շուտ-շուտ ծռվում էին։ Հա, կհիշեք, այն ժամանակ շատ նկարներ ու վիդեոներ կային տենց։ Իսկ 6 Plus-ը էլ չասեմ, խայտառակ դանդաղ էր աշխատում ու անընդհատ կախում էր։ Պաճառը հեռախոսի օպերատիվ հիշողություններ, ինքը կազմում էր ընդամենը 1 գիգաբայտ ու դրա պատճառով ուղակի հեռախոսի աշխատանքը գոյություն չուներ։ 2015 թվականին Apple-ը թողարկեց նոր iPhone 6S-ը։ Արտաքին տեսքից լրիվ նույնն է, բայց կարանք ասենք, որ արեցին սխալների ուղում համեմատած iPhone 6-ի։ Արտաքին մասը պատրաստվեց բարձր որակի 7000 սերիանոց ալյումինից ու ծրվելու խնդիր այլևս չկար։ Ասեմ, որ պլյուսում ավելացավ նաև օպտիկական ստաբիլիզացիա, ու օպերատիվ հիշողությունը դարձավ 2 GB, ինչը օգնեց, որ հեռախոսը նորմալ աշխատի բոլոր ծրագրերի հետ։ Ու ասեմ, եթե դուք չեք պատրաստվում աստղաբաշխական թվեր ծախսեք նոր iPhone 7-ի կամ 8-ի համար,
Այս հեռախոսը բավականին հարմար է ձեզ համար ու հաստատ 2 տարի դուք իրանից կարաք հանգիստ օգտվեք։ 2016 թվական։ Հիմա խոսելու ենք Apple-ի ժամանակակից ֆլագմանային մոդելից, iPhone 7-ից։ Դե ինչ ավելացավ համեմատած 6S-ի։ Ավելացավ նոր տեսախցիկ, նոր պրոցեսոր, ինչպես նաև ջրադիմացկունություն։ Իսկ ինչ պակասեց, 3.5 մմ-անոց ականջակալների բնիկը։ Ու ասեմ, որ հեռախոսը մինչև այսօր բավականին թանկ է, իսկ 7 Plus-ը Red տարբերակով խայտառակ թանկ։ Ու եթե դուք պլանավորում եք գնել 7 կամ 7 Plus, խոր չենք տալիս, որովհետև 8-ը երբ որ դուրս գա, գնային տարբերությունը կլինի մոտ 100-ից 150 000 դրամ։ Ավել լավ է մի քիչ էլ փող ավաքեք ու միանգամից 8 գնեք։ Դե ինչ, նոստալգիկ հիշողությունները մոտեցան իրենց տրամաբանական ավարտին և ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին և հետևել մեր սոցցանցերին, քանի որ ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Ես դա խոսք եմ տալիս։ Ձեզ հետ LifeTech-ն եւ Գուրգենը, կհանդիպենք։